Pazartorlar. Wetfog'a akin zamanak açı talis. Du çelites yesuen park. Aylanda kaboy. Yes, gidem. Du? Problem yok. Yes, sana. Şat arjeka urbanın. Ես ճշտ եմ ասում, մարդը ես ասում, որ արդյոք էր մնում, մինչև իր տունը մարաշում սարքեին ավարտեն։ Իր վերջին բառերն էին պատինժանը ու ես։ Սիկան հենոն պալյուբոմու երկու գոլ խփի։ Գայ, դու չէիր ասում, որ մեզ երկու մատուցող ապեք։ Ինքը մեր երկրորդ մատուցող Սահակն է։ Գժվել է Սարա։ Մենք էստեղ մեր գործն ենք անում։ Սպասում ենք փարթին ավարտի, հյուրերը ծրվեն, մենք մտնենք տանը մանգանք։ Սահակը կպարի բոլորի համար պանտերայի պարը։ Գժվել ես, աղջի։ Նրան դու կլինես հովազիկը, իսկ ես փիսիկը։ Ես օրալ էի, փողերս ինձ մի հատ խուլ տեղում կպահի։ Բայց ուշումը չկա։ Ատի։ Ուժամը։ Էդ էր խուսն արդեն համահանում են, էլի կորան, ինչքան կարելի է։ Ասում եմ, ես իչաս պտնիմուս։ Պատին, ժամը, նա ինչագրած, ֆոքս։ Հանգամանքները փոխվել են, ինչ-որ մեկը ուզում է կիկեին առևանգի։ Այլանդա կաբո, թկվոտք տո խոչիտ միա պահիտից։ Պատին, ժամը, ինք ես մասում անցքունին։ Հետ մասում բոլորը անցքուն են, Սահակ։ 18 պլյուս, Սաստիկ կինոկատակերգություն 16 լրացած անձանց համար, սեպտեմբերի 30-ից մեծ էկրանին։ Փողը ստեղա։